Ես տուն եմ գնում, ինչ բերեմ հետս։ Ուրեմն բեր հաց, պարտադիր սև, կաթ, պարտադիր թարմ, միս, պարտադիր դիետիկ, ձու, պարտադիր տեղական և սև բրինձ, պարտադիր մարանիկ։ Սիրում եմ քեզ, բա դու։ Պարտադիր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Բարեցի սիրիլ երուսայդող, Գրգին, եթերում է կարից պապուկ երուսանախագիցը, այսօր միասին բադրասելու ենք հայկական թարթար և աղցան բլբուլի հիտ, գնացինք։ Յուրաքանչյուր խոհարար ունի համեղ գերագրադեսակների բադրաստման իր գաղտնիկը, սակայն կա մեկ համընդհանուր չափանիշ, որը բոլոր բադրաստվող գերագրադեսակների ընդիր համի գրավականն է։ Դա փաղաթիչների բարձր որակն է։ Մարանիկ ընկերությունը սիրով ապահովում է այս կարևոր պայմանը՝ իր սպառողներին ներգայանալով միայն հադնդիր և բարձրագարկ արդատրանքով։ Լինելով հայաստանյան փաթեթավորված ծավարեղենի շուկայի առաջադարներից մեկը, արդեն ավելի քան 20 տարի Մարանիկ ընկերությունն առաջարկում է ծավարեղենի ավելի քան 40 և համեմունքների 80-ից ավելի դեսակներ, որոնցում արգա են ինչպես ավանդական համարվող, այնպես էլ եզակի և հազվագյուտ արդատրանքներ։ Շնորհիվ արդատրանքի բարձր որակի և որդեգրած աշխատանքային սկզբունքների, ընկերությունը ձեռք է բերել համազգային վստահություն և բարձր վարկանիշ։ Հայկական թարթակ։ Տավարի փապկամիս 500 գրամ, մանր բլղուր 2 ջրի բաժակ, պղպեղի մածուկ 1 ճաշի գտալ, կիտրոն 1 հատ, դեկորատիվ հազար 1 հատ, կարմիր պղպեղ 1 ճաշի գտալ, սև պղպեղ 1 ճաշի գտալ, քիմիոն 1 թեյի գտալ, բահար 1 թեյի գտալ, աղ, սառույց։ Ըստեք թարթար հասկացողությունից վերցնելով թարթար եզրը, ես այս ուտեստը անվանեցի հայկական թարթար։ Ուրեմն այսօր միասին պատրաստելու ենք հայկական թարթար և թարթար անվանումից ելնելով ես ձեզ կբացատրեմ ամբողջ այդ բարի քաղտնիկը և իմաստը, որտեղից է գալիս և այն։ Ըստ եվրոպական բանաստության այս ուտեստի անվանումը կապ ունի թաթարների հետ, թաթարական արշավանքի հետ։ Հիմա այսօր մենք պատրաստելու ենք հայկական դարբերակը, որի համար ինձ հարիչա պետք։ Ուրեմն միսը հարելու համար ինձ հարգավոր է սառույց, ուրեմն, ընդհանրապես միսը լինում է աղացած, այս դեպքում մենք մանր կտրատել ենք, հիմա այս միսը այսպես տնելու ենք հարիչի մեջ, ապա սառույց ենք տնելու, ընդհանրապես քուֆտայի միսն էլ այսպես են պատրաստում, կամ հարում են, կամ այսպես սառույցի օգնությամբ, ես ընդհանրապես քուֆտայի միսը, որ դունը պատրաստում եմ, այսպես սառույցով հարում եմ, գնացինք։ Սառույցը միսը սարացնում է և մածուցիկություն է առաջացնում, որովհետև այդ հարելու ընթացքում բաղբաղակներն են ընդհանրապես այսպես պատրաստում, ոչ այս եղանակով շատ ավելի մեծ և խոշոր գործիքների մեջ, բայց ընդհանրապես սառույցը անդադ բդդացնելով պատրաստում են բաղբաղակները, սա ամենաբարձ եղանակը ասեցի, ինքը անշուշտ ավելի մանրամասն դեղեցություն ունի։ Ուրեմն հարելու ընթացքում սառույցը հալվում է և միսը ավելի մածուցիկա սարկում։ Պետք է շատ համբերատար հարենք, որպեսզի այդ քուֆտայի մածուցիկ միսը ստանանք։ Վերջին կտորն էլ ավելացնեմ։ Ես սահար եմ, մենք կանդվենք մի փոքր անց։ Սիրով դեղեկացնում ենք, որ մեր գործընկերն է Թամարա ընկերությունը, որն ունի ավելի քան 30 տարվա պատմություն։ Թամարա ընկերությունը արդատրում և իր հավատարիմ սպառողին է ներկայացնում անարատ հունքից պատրաստված կաթնամթերքի, բաղբաղակի, անուշահամ հրուշագեղենի և սարեցված կիսաֆաբրիկատների 120-ից ավել ապրանքատեսակներ, որոնց համալրումը նոր տեսականիով միշտ շարունակվում է։ Թամարա ընկերության արդատրանքի և հաջողության գաղտնիկը իր նվիրված և պրոֆեսիոնալ անձնակազմն է։ Թամարա, վայելեք քերակույն հաճույք։ Ահա Վասիկ, միսը հարեցի, տեսեք ինչ լավ քյուֆտի միսը ստացվեց, ուրեմն այս սառույցը այսպես կողքը թողնում եմ, որ կամաց-կամաց հալչի, որտեվ ինձ նաև ջուր է պետք գալու բլղուրի համար, հիմա բլղուրը սենց ավելացնում եմ, մի հատ սենց տակը բանենք փրում, որ սին ինչ շարժվի,
սկսում ենք այս սենց շաղախելով պատրաստել հայկական թարթարը։ Ինչպես ասեցի, եկեք խոսենք անվանումի մասին, ուրեմն թաթարներից ասեցի այս ուտեստը, եվրոպացիք այդպես են ասում, որ ստեյք թարթար անվանումը իրենք թաթարներից են ներշնչվելով անվանում այդ ստեյքին այդպես։ Ուրեմն թաթարական արշավանքների ժամանակ թաթարները, որտեղ եվրոպայի արշավանքների դուրս գալիս, իրենց ծիերու վրա փրում են մի հատ կտոր, որտեղ որ թամփն են դեղատրում, այդտեղ այդ կտորի վրա դնում են մսի մեծ կտորներ շերդերով կտրած, եւ թամփը հագցնելուց առաջ վրան գրգին ծածկում են մի ուրիշ կտորով եւ թամփը հագցնում են ձին։ Ուրեմն միսը այդ թամփի եւ ծիու մարմինի արանքում, այդ շփման արդյունքում, այսպես ասած, գդոր-գդոր ալինում, եւ եվրոպացիք եթե տեսնում են այդ մսերը, ասում են, որ սա թաթարական միս է, այսինքն այդ եղանակը, այդ տեխնիկան պատրաստման եղանակ է դառնում Եվրոպայում ստեյք թարթարի։ Իդեպ ասեմ, որ ուրեմն ստեյք թարթար հասկացողությունը Եվրոպայում ծագում է Ֆրանսիայից, Ֆրանսիան եվրոպական խոհանոցների, կարող եմ ասել, որ դոմինանտ խոհանոցն է, ու իրենք զարգացում են ստեյք թարթարը, եւ այսօր ամբողջ աշխարհում ստեյք թարթար վաճառում են բոլոր ռեստորաններում։ Ուրեմն հայկական դարբերակին գալով, ես կարծում եմ, որ մերոնք շատ ավելի հին ժամանակներում Անատոլիայում թեր առաջի շրջաններում, որ արդեն սկսել են ապրել, կարծում եմ, որ սա պատրաստել են այսպիսի ուտեստ, ու Դիկրանագերդում եւ Ուրֆայի շրջանում սա անվանում են հում քյուֆտա, այսինքն քանի որ միսը չենք եփում, անվանել են հում քյուֆտա, եւ քանի որ մեր ազգը առ այսօր էլ PR չունենալու պատճառով, այդ ժամանակներում էլ կորցրել են շատ-շատ բաներ, այդ շարքում նաեւ խոհանոցում այսպես լավ համով ուտեսներ։ Ուրեմն այս քյուֆտան այսպես անընդհատ շաղախելով ծերքի դակուտյամբ քրեթե եփվում է, հետո նոր պետք է ավելացնենք համեմունքները, կարող եք դուք առանցին համեմունքները բլղուրի մեջ էլ ավելացնել ու այդպես շաղախել, բայց ես նախընտրեցի, որ այսպես ցենց շաղախելով միասին մսի հետ բլղունն էլ շաղախեմ, այսպես անընդհատ շաղախելով պետք է պատրաստենք այս ուտեստը, սա էլ այսպես է պատրաստվում։ Հիմա երբ սարյուսները լավ հալչեն, արդեն ես այստեղ սկսելու եմ այսպես այս միսը այսպես խփել, լավ այս հատվածում ցույց տամ, ավելացնում ենք բիբարի մածուկը, նորից սկսում ենք շաղախել, սա էլ հայկական թարթարն է, ինչպես ասեցի, հայկական թարթարներ Դիկրանագերդում եւ Ուրֆայում շատ տարածված է եղել, պատրաստել են այսպես լավ երեգոների ժամանակ հենց տեղում։ Հիմա հերթով պետք է ավելացնենք համեմունքները, բղբեղի մածուկը ավելացրեցինք, այստեղ մեզ հարգավոր է աղ, այս խոշոր աղից լավ պետք է ավելացնեմ, նորից շաղախենք, ամեն համեմունքից հետո պետք է լավ շաղախենք, ընդհանրապես համեմունքները ավելացնում են ինչ-որ մեկը գող կգանգնած, բայց քանի որ այսօր ես մենակ եմ խոհանոցում, այդ պատճառով ես ինքս պիտի ավելացնեմ, այդ մի կողմից պետք է նաև շաղախեմ, ու ընթացքում համտեսելու եմ էլ, տեսնենք համը ոնց է ստացվում։ Այս շաղախելու գործողությունը եւ սարույցը, կրկին եմ ասում, միսը քրեթե եփում է, անշուշտ եթե այսպես չսիրեք, կարող եք շատ անգստությամբ այս թարթարը հում միսը վերածել սինի քյուֆտայի, կարող եք բացել այսպես սինի մեջ, մեջը աղացած միս ավելացնեք, վրան ծածկեք,
եւ եփած վիճակով ճաշակեք։ Հիմա պետք է ավելացնեմ բահարը։ Հիմա քիմիոնն էլ ավելացնեմ մարանիկի համեմունքների հարուստարակից այսօր բավականին համեմունքներ եմ օգտագործելու։ Եվ ավելացնելու եմ այստեղ սև բղբեղ, կարմիր բղբեղ ու անընդհատ այսպես շաղախելու ենք։ Սառույցը արդեն կամաց-կամաց հալչում է, կարող ենք այսպես մեկ-մեկ շաղախելուց սառույցն էլ շաղախել, որպեսզի ավելի հեշտ լինի։ Ես սա լավ շաղախեմ, մենք կհանդիպենք մի փոքր անց։ Մարանիկ ընկերությունն առաջարկում է հարմարավետ փաթեթավորման բարձրակարգ կակաո, որը յուրահատուկ համ և քույր կհաղորդի յուրաքանչյուր թխվածքի և ըմբելիքի։ Ուրեմն, արդեն միսը պատրաստ է, տեսեք, կարող եք այսպես մեկ կտոր սենց դնել, բայց մենք ընդհանրապես ամադուցում ենք այսպես, ընդամենը ձերքով մի հատ այսպես սեղմելով, շարում ենք այսպես հազարի վրա, ապա վրան զեյթունի ձետ կամ սովորական արևածաղկի ձետ ենք պտտացնում, կիտրոնի հյութ ենք անում և ճաշակում ենք այսպես հում վիճակում, սա հայկական թարթար է։ Կարող եք ուրիշ անունել դուք հնարել, բայց ես հայկական թարթար եմ ասում։ Ավելի փոքր-փոքր կարող եք պատրաստել, այն մարդիկ, որ առաջին անգամ պիտի ճաշակեն, կարող է մի քիչ դժվարանան, որովհետև սա սպեսիֆիկ ուտեստ է, յուրահատուկ է, բոլորը կարող է չհավանեն, բայց որ Արևմտյան Հայաստանում դիկրանագերում և Ուրֆայում շատ են կերել, և դեր այսօր միջարյուս դիկրանագերդում ապրող հայեր կան, ինչև այսօր պատրաստում են և հյուրասիրում են իրենց հյուրերին։ Այս այն կիչ մեծ հավ, այսպես, իդեպ ստեյք թարթարի վրա տնում են նաև հումծու։ Այս դեպքում մենք այդպես բան չենք անում, կոգն են մի հատ հիմա աղցան ենք պատրաստելու, դա էլ անվանել եմ ես բլբուլի հիթ, լրիվ հայկական մեն։ Այսպես, սա արդեն ձևավորումը մի անգամից ծույս տվեցի, մեջտեղի համար մի հատ այսպես գնդիկ ենք անում, ժամին դուրը գայնիր է, հելը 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 նիննո է, ժամին դուրը գայնիր է, հելը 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 նիննո է, աչկով ունքով գգանչը, հելը հելը նիննո է, աչկով ունքով գգանչը, հելը հելը նիննո է։ Դիկրանագերդ ասեցի, այս երկը նաև դիկրանագերդիներ ունեն, այս մի քիչ տարբերի ելևեջներով, այսպես սենց ձետն էլ անում ենք, կիտրոն այսպես հիմա մի քիչ ես վրան պտտացնեմ, վերջնական դեսկի բերելու ժամանակ կիտրոնը այսպես կտրում ենք, հենց խոշոր-խոշոր տնում ենք ափսեի կողքերը։ Արդեն լիմոնն էլ, այսինքն գիդրոնի հյութն էլ, որ այս խնջույքին միանում է, այստեղ գրեթե հում բան չի մնում։ Այստեղ կտոր ևս տնենք, մի քանի կտոր նուր կա, քանի որ սեղանիս վրա, սենց նուրով էլ սենց զարդարենք, կարմիր բղբեղներ այս ենց ծանում ենք,
Հայկական թարթարը պատրաստ է։ Հիմա անցնենք աղցանին։ Հայկական թարթար պատրաստման եղանակը։ Հորթի փափկամիսը աղալ եւ հարիչի մեջ սառույցով հարել։ Ապա ավելացնել մանր բլուրը եւ լավ շաղախել։ Ավելացնել նշված բոլոր համեմունքները եւ նորից շաղախել։ Մատուցել դեկորատիվ մարոլով եւ իհարկե կիտրոնով։ Բլբուլի հիթ։ Բազուկի ճավ 1 կապ, ռեհան 1 կապ, անանուխ 1 կապ, սոխ 1 հատ, սխտոր 1 հատ, նուր, անկույս, կիտրոն, լոլիկ, օրաց պանիր, բուսայուղ, շերտավոր խմոր։ Ուրեմն աղցանի համար առաջին բաղադրիչը սոխն է։ Սոխը սենց կարակ-վարակ երկարավուն կգրադում եմ։ Շնչում եմ բերանով։ Հենց ռումքից գնաց ներս, իմացեք, որ աչքերից արդյունքը գալու է։ Սա էլ բլբուլի հիթ աղցանն է, այսպես անվանեցի այս աղցանը։ Ուրեմն ընդմիջմանը այսպես մի հատ բլբուլ պատրաստեցի Թամարայի շերտավոր խմորով, ցես ցույց կտամ ինչպես պատրաստեցի։ Դրա համար անվանեցինք այսպես բլբուլի հիթ այս աղցանը։ Հիմա սոխը այսպես կտրատելուց հետո ձեռքով մի քիչ էլ մանրացնում եմ, այսինքն ավելի ճիշտ է փափկացնում եմ։ Ապա ավելացնում ենք թարմ սխտորը, այսքանը բավական է։ Թարմ սխտորն էլ այսպես լավ մանը պետք է կտրենք։ Սա էլ խառնենք սոխի հետ։ Ապա այստեղ ավելացնում ենք նանան, անանուխը առանց կտրատելու ձեռքով, այսպես ուշադրությամբ, որ ցողունները մեջ չընկնի աղցանի, մնացած տերևները առանց կտրելու այսպես ձեռքով կծում ենք մեր աղցանի մեջ։ Ռեհանել ենք ավելացնելու։ Վերջում պետք է ավելացնենք բազուկի ճավը։ Մի քիչ խոշոր է բազուկի ճավը, կարող եք մատղաշներ, ավելի փոքրները ընտրել դուք եւ դրանք էլ ձեռքով այսպես ցողունից առանցնացնելով ավելացնեք աղցանին։ Եթե այսպես մեծ տարբերակ գտնեք, կգտրատեք քանակով։ Այսպես անանուխը բավական է, մի քիչ ռեհան։ Բլբուլի հիթ լացի սելի, վարդի նման բացի սելի, բլբուլի հիթ լացի սելի, վարդի նման բացի սելի, վարդաճրով թացի սելի, թացի սելի, չգաքի զի նման, չգաքի զի նման, քիզ նման, քիզ նման, դու իսան նման, չգաքի զի նման, չգաքի զի նման, քիզ նման, քիզ նման, դու իսան նման, չգաքի զի նման, չգաքի զի նման, քիզ նման, քիզ նման, դու նիսան նման։ Սա էլ մեր աղցանի երգը չէ, բայց ոգեշնչվելով երգից աղցան ենք ստեղծել։ Այսպես բազուկի ճավն էլ ավելացրեցի, մի քիչ էլ ավելացնենք բազուկի ճավ։ Ավելացնելու եմ նուրը, լիմոնի հյութը, և ձետ։ Մի հատ այսպես խառնենք։ Ուրեմն այստեղ մի հատ էլ լոլիկ ենք ավելացնում,
այսպես իր հյութի մեջ լոլիգից մի հատ ցենց հանում ենք։ Արդեն կարող եմ մատուցման ամանի մեջ տնել, լոլիգը այդտեղ ավելացնեմ։ Լոլիգը ցենց կտրատում ենք։ Մենք աղցանի մեջ տեղը այսպես։ Ընկույսն ենք ավելացնում և հորած պանիրը։ Սա էլ այսպես ավելացնենք հորած պանիրը։ Սա էլ մեր բլբուլն է, այսպես սենց կարող ենք նստացնել մեր աղցանի վրա։ Ես ձեզ արագ ցույց տամ այս բուլբուլը ոնց եմ սարքել։ Երկու հատ չերդավոր խմոր այսպես ոլորել եմ։ Եվ ջերոցում եփել ենք, բայց եփելուց առաջ սա դնում ենք այսպես, սա այսպես ծալում ենք վրան, սա էլ այսպես։ Ամասիկ պատրաստ է, տնում ենք ջերոցում, այսպես եփում ենք։ Ամասիկ սա մեր ուտեստների վերջին դեսքն է, ուրեմն պատրաստ ենք մատուցելու։ Բլբուլի հիթ պատրաստման եղանակը։ Բազուկի ճավը, ռեհանը, անանոխը և թարմ սխտորը կտրատել ու խառնել։ Սոխը մանր կտրատել, մեջը խառնել նուրը, ընկույզը, կիտրոնի հյութը, լոլիկը, բուսայուղը։ Պատրաստված խառնուրդը լցնել կանաչիների վրա, իսկ շերտավոր խմորով պատրաստել գեղեցիկ կարապ և մատուցել աղցանի հետ։ Ահա վասիկ այսօր էլ այսպես միասին պատրաստեցինք հայկական թարթար և գողքը նրան շատ համահունչ մի աղցան, որը անվանեցինք բլբուլի հիթ։ Մի հատ համտեսեմ։ Վերջին քննադատականը թողնում եմ ձեզ, առողջ եղեք, առողջ ծնվեք, բարյախորժակ կհանդիպենք։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։